դե նվագիր թախծոտաշուն, ականջ դնեմ երգիդ անուշ, լուռ աներջեմ հոգուս անհուն, օվկիաններում խեղդվող մի հուշ, ախ երանի մի հին հնչյուն, հնչեր աշնան երգեհոնից, կրկին տաներ ինձ մանկություն, հոտն առնեի հին օրերիս, դե նվագիր սրտիս լարով, վրձնազարկով դեղին ներկիր, ու դեղնաչոր տերևներով առ հուշերս դեպի ինձ մեկնիր, հեղինակ Ժորա Քոսոկյան։ Այս գեղեցիկ տողերով էլ, այս գեղեցիկ նռնեններով էլ սկսում եմ այսօրվա հոլովակը, իմ շատ սիրելի բարեկամներ, աշնանային գույներ եմ բերել ձեզ, որոնք տրամադրում են մեզ, դեղին գույնը, սիրելիներս, արևի գույնն է, որը միշտ ջերմացնում է մեզ և մեր հոգիները, թող միշտ արևը ժպտա ձեզ և ջերմացնի ձեր սրտերը, տեսնում եք այս գեղեցկությունն եմ բերել, Հայաստանիս արևն եմ բերել, Հայաստանիս մրգերն եմ բերել, բոլորը ձեզ համար, իմ լավ բարեկամներ, այս նռենին տեսնում եք, ինչ գեղեցկություն եմ բերել, բոլորը ձեզ, իմ լավ բարեկամներ, ձեզ համբույրներ եմ ուղարկում ջերմ Հայաստանից, իմ մայր հողից, լավ եղեք, առողջ մնացեք, սկսում եմ նոր հոլովակ։ Ողջույն, դեմքով եմ ձեզ բարևում, իմ հարազատ դարձած հարազատներ, բարեկամներ, իմ հայ ժողովուրդ, տեսնում եք, ինչ գեղեցկություն եմ ձեզ ցույց տալիս, տրամադրությունս շատ լավ է, ինքնազգացողությունս լավ եմ արդեն ինձ զգում, բավականին լավ, ուրախ եմ արդեն, որ նկարելու եմ, տեղադրելու եմ, ձեզ ցույց եմ տալու սիրով, իմ լավ բարեկամներ, իսկ հիմա ցույց եմ տալիս ձեզ Թզենին, խաղողի այգին, տեսեք ինչ առատ բերք ունի, խաղողները գեղեցիկ, կարմրաթուշ, համեղ, դե հիմա ցույց եմ տալիս Թզենին, մեծ թզենու ծառ է, կյանքում առաջին անգամ այս տարի 64 տարեկան հասակում փորձել եմ թզենի պտուղը, թզենի եմ կերել առաջին անգամ, սիրելիներս, թզենին հերթականությամբ է հասնում, տեսեք սա հասած է, սա արդեն կհասնի, կվերջանա նոր այս մանրները կհասնեն հերթով։ Հիմա սիրելիներս, ընդհանուր այգու տեսքն եմ ձեզ ցույց տալիս, մշակված, խնամված, փարթամ, տերևներով գեղեցիկ այգի է, լարային է, այստեղ թփերը քաղել է, տեքրս որ կարմրին, հիմա արդեն ցույց տամ խաղողները, տեսեք, ընտիր տեսականի ունի, դեռ անձրևները փչացրել են բավականին, սիրելիներս, շատ զգույշ եմ քայլում, տերևները քաղած են, վախենում եմ հանկարծ չընկնեմ, տեսնում եք ծտերն էլ են կերել, ժամանակն է արդեն քաղելու, լավերը կպահեն ձմռան համար ուտելու, իսկ մնացածը, որը օղի, որը գինի, մաճար, ամեն ինչ։ Սորտերը չեմ կարող ասել, որովհետև փոխվել են, քիշմիշ խաղող ունեին, վերջացել է, բայց սևը կա, ձեզ ցույց եմ տվել, սուրճ խմելու ժամանակ ցույց եմ տվել։ Իսկ այստեղ սովորական, երևի սա մեր մսխալի ենք ասում արտաշատցիները, չգիտեմ, իրոք դա է թե ոչ, բայց մսխալի նման է, տեսնում եք։ Տերևները դե իհարկե
ժամանակին քաղվել է ձմռան համար պատրաստել են աղաջրով շատ ընտիր այգի է մաքուր տեսնում եք երկար տարվա այգի է Սիրելի հետևորդներ ջան, այս տանձենին ես դեռ Ռուսաստան չէի գնացել, այս տանձենին կար, դեռ կա։ Ձմեռային տանձ ենք ասում մենք, շատ համեղ է, ձմռանը որ հասնում է, չէ, անուշ հոտ է գալիս։ Այսպես մի թեթև քանի մութը չինգե սրջենք, այսօր հույր ենք եկել խորոված, սեղան, գիտեք, ամեն ինչ, իմ լավ բարեկամներ, հյուրասիրություն, մի խոսքով։ Սա կարաս է շատ վաղուցվա։ Ամուսնուս պապին արաղ է պատրաստել այս կարասի մեջ, գինի, իհարկե այն ժամանակ գինին լցնում էին հավուզների մեջ, կարասների մեջ, սա այդ կարասներից մեկն է։ Սև խաղ։ Այս շարքը սև խաղ է, սա ծիրանի ծառն է մեր, այստեղ նշենի է, նշենու ծառն է, ռատ բերք, աղողն էլ դամսկի պալեց, որ ասում են դրանից է, տարբեր սորտերի ունի, Սիրելի հետևորդներ ջան, տեսնում եք ինչքան գեղեցիկ լարային խաղողի վազերը կանգնած են։ Այստեղ էլ նռենու երկու ծառ է, ասեմ ինչքան հսկայական ծառ է։ Այս տարի ասում են, որ անձրևների քամիների պատճառով բավականին լցվել է գետինը։ Այստեղ էլ լիմոնի ծառն է երկու հատ, ասեմ որ լիմոն կա վրան, փոքր, սա խնձորենին է, տեսնում եք խնձորի ծառը, մի փոքր չորանում է, չգիտեն, ասում է ինչից է չորանում, իրենք էլ չգիտեն, իմ սիրելիներս, այստեղ նորից խնձորի ծառ է, միայն խնձորի ծառերը լավ չեն աճում, խնձորենի է, վրան կա, ուշ հասնող է, այստեղ մեծ նշենու ծառ է, երկու ծառ ունեն, մեկը փոքր, մեկը մեծ, բայց բավականին տնգել են նշենու ծառեր, փոքր են դեռ։ Նորից նռենին եմ ցույց տալի, այս գեղեցկությունն եմ ցույց տալի, տեսնում եք ինչքան գեղեցիկ է, իմ լավ բարեկամներ, հարազատներ, մեր սիմվոլն է նռենին, իմ լավ ընկերներ ջան, Էլը բավականին բերք կա, 4 բոլորը ցույց եմ տալիս, տեսեք ինչքան բերք կա, դե իհարկե մանրները չեն հասցնի, որոնք խոշոր են, Հայաստանից խաղողն եմ ցույց տալիս, տեսեք ինչպիսի ճթերով կախված, համեղ, գեղեցիկ, առողջ խաղողի ճթեր։ Երրորդ օրն է Հայաստանում եմ, ջերմ բարևներ եմ ուղարկում Հայաստանից, Արևաշող Հայաստանից բոլորիդ բարևներ եմ ուղարկում, միասին շրջեցինք, ցույց տվեցի խաղողի այգիները, խնձորենին, նռնենու ծառերը, թզենին բոլորը ցույց տվեցի ձեզ, երկար ժամանակ ապրելով Մոսկվա քաղաքում, իմ լավ բարեկամներ, ասեմ, որ Հայաստանից մրգերի համը ուրիշ է, գնում ենք Մոսկվայում, բայց այն համն ու հոտը չունի, Հայաստանից մրգերը, բանջարեղենները, աշխարհով մեկ չկա այդպիսի համեղ մրգեր, բայց ասեմ միևնույն ժամանակ, որ Հայաստանում արդեն դժվար է ապրելը, իմ լավ բարեկամներ, Մոսկվայում ավելի հեշտ է ապրելը, քան
Հայաստանում, իմ չքնաղ Հայաստանը, թո ծաղկի, բարգավաճի, ավելի լավանա, մարդիկ ապրեն, ուրախանան, ժպտան և ունենան առողջ երկար կյանք, իմ լավ հարազատ բարեկամներ ջան։ Սիրելի հետևորդներ ջան, բավականին լավ ժամանց անցկացրեցինք, ուրախացանք, հավաքվեցինք բարեկամներով, հարազատներով, ասեցինք, խոսեցինք, նստեցինք, կերանք, խմեցինք, ման եկանք, իսկ հիմա արդեն վերադառնում ենք Արտաշատ, գտնվելով օտարության մեջ կարոտում եմ մեր Հայաստանին, իմ տուն ու տեղին, իմ հայրենիքին, հայրենիքի կարոտը մեկ այլ տեսակի ցավ է, որը սիրելիներս բառերով չենք կարող նկարագրել, ապրելով օտարության մեջ ես միշտ կարոտում եմ հայրենիքս, իմ տունն ու տեղը, իմ երեխաների մանկության օրանը, մեր տան պատերը, մեր տան ամեն ինչը, որտեղ որ գնել ենք, միասին ամուսնուս հետ, կահավորությունը, ամեն մի ծառ ու թփին կարոտում եմ, Հայաստանից կարոտում եմ իմ ծնողների գերեզմանները, իմ եղբայրների գերեզմանները, սիրելիներս, կարոտը դա մի դաժան ցավ է, որը մեր հոգում նստած չենք կարողանում դուրս հանել, որտեղ էլ որ ապրենք, ինչքան լավ էլ որ ապրենք, արգի փառքի մեջ էլ որ ապրենք, միևնույն է, կարոտում ենք մեր Հայաստանին, մեր մայր հայրենիքին, որտեղ մեծացել ենք, որտեղ հաճախել ենք դպրոց, որտեղ մեր մանկության, պատանեկության օրերն ենք անցկացրել, կարոտը դաժան ցավ է, որ չեմ ցանկանա ոչ ոքի, իսկ հիմա սիրով ձեզ ասում եմ բարի գիշեր, բարի երազներ, թող լույսը բացվի, բարի լուրերով, թող օրը լինի խաղաղությամբ, օրհնությամբ և լավ օրվա շարունակություն ունենա, ստեսություն, մինչ նոր հոլովակ, սիրում եմ բոլորիդ, դուք ինձ համար ամենաթանկն եք, իմ թանկ հետևորդներ, ընկերներ, հարազատներ ջան։